Բարի առավոտ, սիրելի հայրենակիցներ։ Շարունակում են New Day-ի Արցախյան շանթի ուղիղ եթերում եւ մենք շարունակում ենք Հայաստանի շունչը, ոգին, ուժը ներկայացնել եւ ոգևորությունը ավելի է մեծանում, որովհետեւ մի տեսակ Հայաստանի ժամանած հյուրերի հետ կարոտը սկսում ես առնել կամ հակառակը ավելի ես կարոտում։ Ես եւ Անահիտը հյուրընկալել ենք CAS անվտանգության միջազգային հատուկ ակադեմիայի փոխտնօրեն, Krav Maga Հայաստանի ֆեդերացիայի նախագահ, մարտարվեստերի միջազգային կարգի վարպետ, աշխարհի եւ եվրոպայի չեմպիոն անվտանգության էքսպերտ Սարգիս Վազինյանին։ Բարի լույս, Սարգիս ջան։ Բարձր ձեզ։ Ինչ երկարաշունչ մեկնաբանություններ, Սարգիսի։ Եվ վախենալու, չէ՞, բոլորը մարտարվեստ։ Բարի լույս։ Անվտանգությունն ինձ արդեն դուր եկավ այդ։ Բարի լույս, Սարգիս ջան, ինչպե՞ս եք։ Շատ լավ, դուք։ Լավ, շնորհակալություն։ Ինչ երենից ներկայացնում այդ անվտանգության ակադեմիան, սկսենք այդտեղից։ Անվտանգության ակադեմիան ինքը մասնավոր անվտանգության ոլորտի համար նախատեսված ուսումնական հաստատություն է, ու ուզում եմ հպարտությամբ նշել, որ մեր ռեգիոնում, Անդրկովկասում ամենամեծն ու ամենապրոֆեսիոնալը։ Մենք զբաղեցնում ենք 4000 քառակուսի մետր տարած մակերեսով տարածք, միայն դա մեր main office-ն է, ասենց ասած, էլի, որտեղ զորացնում ենք անվտանգության ոլորտի 13 մասնագիտություններ, սկսած security guard-երից, bodyguard-երից, մինչև ծառայության պետեր, ցանցային անվտանգություն, ֆինանսական անվտանգություն եւ այլն եւ այլն։ Սովորեստում ենք, վերապատրաստում ենք նվիրապահ մարմնի աշխատակիցների հետ ենք աշխատում, հասարակական լուրջ մեծ ծավալի աշխատանքներ ենք կատարում եւ այլն։ Մենք ձեզ վստահում ենք, Սարգիս։ Միանշանակ առանց վստահության ինքնապաշտպանության եւ առասարակ անվտանգության մասին խոսք գնալ չի կարելի։ Այո։ Անվտանգության նորմերում դասավանդում են ոչ միայն ուժեղագույն մասնագետներ, այլ նաեւ մտքի հոգեբանության, չէ՞, այս առարկայական խնդիրերով է ամբողջը վերլուծում։ Միանշանակ անվտանգությունը առասարակ ինքը փուլային երևույթ է, ու անվտանգությունը պետք է նախապատրաստվել եւ մտովի, եւ ֆիզիկապես, եւ առասարակ ագին աշխատանք պետք է տալու։ Շատ լավ, թե ինչով եք զբաղվում դուք, կարծեմ ունենք տեսանյութ, որը կարող է մի փոքր պատմել ձեր մասին, հա, առասարակ ձեր աշխատանքի։ Ավելի շուտ տեսանյութերը Krav Maga-ին են վերաբերում, այսինքն ահա երկու խոսքով Krav Maga-ն։ Krav Maga-ն դա ինքնապաշտպանության համակարգ է, որը որ այսօր աշխարհում համարվում է լավագույն ձեռնամարտի եւ ինքնապաշտպանության համակարգը։ Ինքը իր մեջ ներառում է 10-ից ավելի մարտարվեստների, կայուն մարտարվեստների, լավագույն հնարքների հավաքածու, որը որ կարելի է իրական մարտական իրավիճակներում կիրառել։ Ու նաև շատ օգտակար է եւ կանանց եւ երեխաների համար, որտեղ այն սովորելու համար արտառոց ֆիզիկական տվյալներ հարկավոր չեն, որտեղ կա Krav Maga։ Ասեմ, ես տարբեր սպորտաձևերից միջազգային կարգի սպորտի վարպետ եմ, բայց այսօր մենք Հայաստանում զարգացնում ենք Krav Maga-ն, որովհետեւ դա գործիք է իրականում ապահով եւ առողջ ապրելու։ Ինքը ավելի շատ lifestyle-ը, այսինքն ինչպես լինել առողջ եւ պաշտպանված։ Բառացի թարգմանությամբ Krav Maga-ն կոչվում է։ Եբրայերենից թարգմանաբար նշանակում է կոնտակտային մարդ։ Ու ռուսերեն ասած ռուկապաշնի բոյ։ Այո, այո, այո։ Տեսնենք թե ինչ երենից ներկայացնում Krav Maga-ն, համեցեք սիրելի ռուսայտողներ։
Krav Maga, այսպեսին էր մարտարվեստի, այս ինքնապաշտպանական արվեստի տեսակը, որը երբ անունը լսում ես, կարծես Մագա, գեղեցիկ փափուկ մի անուն է, բայց արդյունքում ուրիշ բան է, ուրիշ բան է, մի հարց եւ կունենանք կարճատև դադար, Հայաստանում այսինքն ավելի շատ դիմորդների մեջ կան աղջիկներ կան այկ գիտեք շատ լուրջ տենդենս է նկատվում այսօր կարելացել մեր մարզվողների հալալ կեսը աղջիկներն են կանեկ։ Բրավո։ Այո, աղջիկները եւս անցնում են ինքնապաշտպանության, ոչ միայն ինքնապաշտպանության, որտեղ վերջերս այս մեր հայաստանյան խնդիրների հետ կապված ցանկացողները ինքնակամ սահման գնալու ցանկացողների մեծամասնության մեջ նաեւ իգական սերը ներկայացիչներ են, դա խոսում է, որ մենք ազգով ենք պատրաստ առաջ գնալու։ Մարտարվեստի լավագույն վարպետներից մեկը Հայաստանից, այստեղ է բարի լույս եւս մեկ անգամ։ Եվ գաղտնիք բացեմ իր մարտական ոգին վերել է, ես իմանալիս սկսեցինք տարբեր թեմաներով մարտնչել արդեն։ Միջաբան է, մարտնչել։ Շատ լավ աուրա եւ էներգետիկա ունի Սարգիսը, ես ի դեպ ասեմ, չգիտեմ դու դա զգում ես թե քեզ ասել են, չէ՞ն ասել, բայց շատ լուրջ էներգետիկա ես վերել քեզ։ Շնորհակալ։ Այդ ի՞նչ հա որտեղից հա, ես գիտեմ որ այստեղի մարտարվեստի դպրոցների հետ էլ ես համագործակցում Սարգիս, այ երևի հենց այդ էներգիան է հա, որ դու տալիս ես, որ այդ նաեւ ստանալու նախապայմանը կա, տալու ստանալու։ Այ ինչու ես այստեղի վերջո եւ ի՞նչ գործ ունես այստեղի մարտարվեստի դպրոցների հետ ըստ էության։ Որտե՞ղ փոխանակում թե իրականում շնորհակալություն հաջողության համար, բայց դերասացի մեջ կա խորտ իրականում, որովհետև եթե դու զբաղվում ես մի բանով, որը որ իրականում սիրում ես, դու դա անում ես էքսպրեսիայով, էմոցիաներով եւ ներքին ուժով։ Ինչ վերաբերվում է իմ այստեղ գտնվելուն, ասեմ, որ ունենք բազմաթիվ ընկերներ, սպորտային ընկերներ, որոնք Միացյալ Նահանգներում, նաեւ աշխարհի տարբեր երկրներում զարգացնում են սպորտաձևեր տարբեր տեսակի, մենք մեր փորձով ենք կիսվում մեր գոհեկաների հետ, այսպես ասած։ Ես ինքս աշխարհի տարբեր երկրներում վերապատրաստվել եմ, փորձում եմ այդ փորձը կիսել նաև մեր գոհեկաների հետ։ Այստեղի ձեր գոհեկաների։ Նաև այստեղի։ Իսկ Հայաստանում այդ ակադեմիայում առասարակ ուսանել կարելի է քանի տարեկանից։ Ծրագիրը քանի տարեկանից է գործում։ Ոնտեսեք, անվտանգության ակադեմիայում, եթե մենք խոսում ենք մասնագիտության մասին, կարելի է սովորել բոլոր այն անձանց, ովքեր ունեն դպրոցի ավարտական ատեստատ։ Իսկ ակադեմիան նաև ունի անվտանգության խմբակներ, որտեղ սովորում ենք Կրավ Մագա ինքնապաշտպանության համակարգ, այդտեղ կարող են սովորել բոլոր 4 տարին եւ ավելի լրացած անձիկ։ Բայց ունենք տարբեր խմբեր իհարկե, 4-ից 8 տարեկանների, 9-ից 13, 14-ից 17 եւ 18+, նաեւ ունենք առանցին կանանց խմբեր։ Այդ տղաները աղջիկները միասին են թե առանցին։ Տեսեք, առասարակ Կրավ Մագա ինքնապաշտպանության համակարգում զբաղվում են եւ տղաներ եւ աղջիկներ, հա տղամարդիկ եւ կանայք միքս խմբերում, որովհետեւ դա զարգացնում է նաեւ հոգեբանական որոշ պատրաստվածություն, որոշ ֆոբիաների հաղթարումներ եւ այլն։ Բայց առասարակ նաեւ մենք չենք մոռանում մեր մենթալիտետի հարցը, որովհետեւ բազմաթիվ աղջիկներ կան, որոնք որ ցանկություն են հայտնում մարզվել միայն կանաց խմբերում։ Նաեւ մենք այդ հնարավորությունը ունենք։ Եվ բազմաթիվ տղաներ կան, որ ասում են ես աղջիկան չեմ խփի, չէ՞։ Ասելն ու անել եմ տարբեր բաներ, բայց խփում եմ։ Այո։ Եթե դիմացին ու ուղղա բնականաբար։ Մենք կարծես թե էլի ինչ որ տեսանյութ ունենք։ Այո, փոքրիկ տեսանյութ եւ հաջորդը ինչի մասին է պատմում Սարգիս։ Զուտ մեր պարապմունքներից մի քանի կադրեր իմ մասնակցությամբ, նաեւ որոշակի փորձի փոխանցում ինչ կարելի է անել դիմադրողականության եւ այլն բարձրացնելու համար։ Համեցեք, դիտենք եւս մեկ փոքրիկ տեսանյութ եւ վերադառնանք։ Ահա, այսպեսի ուժեղ, երբեմն բարբերաբար սարսափելի, բայց ես մյուս կողմից ավելի վստահելի տարբերակներով։ Սարգիս ջան, առասարակ ձեր կազմակերպությունը, այդ անվտանգության դպրոցը, այդ համակարգված խմբերը, խմբավորումները եւ խորհուրդը շատ մեծ կազմ ունի, ղեկավար կազմի մասին է խոսքը առավել եւս։ Մենք ունենք
վարչական աշխատակազմը, որը որ առօրյա խնդիրներով է զբաղվում, նաև ունենք խորհուրդ, ակադեմիայի խորհուրդը, որը որ իր մեջ ներառում է բազմաթիվ արժանի մարդկանց, որոնք որ տարբեր գործունեությամբ են զբաղվում եւ Հայաստանի Հանրապետությունում եւ սահմաններից դուրս։ Իսկ բացի իր ֆունկցիայից, բացի անվտանգության համակարգ դպրոց ուսումնարան, հա, դարբնոց լինելուց, առհասարակ ակադեմիան այդքան մեծ, այդքան հզոր ինչ գործունեություն է ծավալում առհասարակ երկրի ընդհանուր անվտանգության, ընդհանուր պահպանման, ընդհանուր ոգում։ Ուրեմն ասեմ, մենք ծավալում ենք շատ լայն հասարակական աշխատանք, սկսած անվճար դասընթացներից, վերապատրաստման փուլերից եւ այլն եւ այլն։ Սկսենք նրանից, որ վերջին պատերազմի ժամանակ, ապրիլյան, հա, 100-ը պատերազմի ժամանակ, չգիտես ինչի բոլորը ասում են 100-ը, բայց ինքը տևել է բավականին երկար process ու մինչ օրս տևում է։ Ու ակադեմիայի ողջ անձնակազմը մեկնել էր դիրքեր, նաեւ որոշակի մարդիկ մնացել էին Երևանում, որպեսզի կատարեին հասարակական աշխատանք, այսինքն մենք մոտավորապես 1000-ից ավելի կամավորների, հա, որոնք ցանկություն էին հայտնել նաև մեկնելու, ցանկություն էին հայտնել նաև որոշակի գիտելիքների տիրապետման ռազմական ոլորտում, հա, անցկացրեցինք բազմաթիվ անվճար դասընթացներ, առաջին մարտական պատրաստվածության վերաբերյալ, ու մինչ օրս տարատեսակ աշխատանքներ են կատարում, սկսած երկրի ներսում ինքնապաշտպանվելու, նաև սահմանին ինքնապաշտպանվելու վերաբերյալ, առասարակ կրամական ինքը շատ լայն հասկացողություն է, եւ մենք բարբերաբար կազմակերպում ենք օրինակի համար բարֆայթ սեմինարներ, այսինքն օրինակի համար մենք գտնվում ենք հասարակական վայրում, որտեղ տեղի է ունենում էքստրեմալ իրավիճակներ, ինչպես կարելի է հաղթարել կամ խուսափել այդ իրավիճակներից, կամ մեքենայի մեջ ինքնապաշտպանություն, օրինակի համար դա Միացյալ Նահանգներում նաև բավականին ակտուալ թեմա է, մոտենում ես ուժային մեքենայի եւ տեղի է ունենում հանկարծակի հարձակումներ, այսինքն այն ամեն ինչը, ինչով մենք զբաղվում ենք, կարող եմ համարձակորեն ասել, որ մեր կյանքի բոլոր փուլերի վրա է ծավալվում, որովհետև անվտանգություն ասվածը դա մի քիչ լայն հասկացողություն է։ Իսկ այն երկրում, որով որ քաղաքացին իրեն անվտանգ չի զգում, դա ինձ թվում է ճիշտ ձևաչափ չի ապրելու համար։ Համապատասխան, երբ հանդիպան վերջին րոպեները առաջարկում եմ օգտագործել ինֆորմացվել քո անցած ճանապարհի մասին, այ քո հաղթանակները, Եվրոպայի չեմպիոն եւ այլ եւ այլն, որ ոլորտներում եւ ինչ ճանապարհ է անցել։ Հանդիսանում եմ սպորտաձևերի, հա, մարտարվեստների, երևիտե 5 սպորտաձևերից միջազգային կարգի սպորտի վարպետ։ Դրանք բարդ անուններ են։ Չէ, կրամագա, այ կրամագան ինքնապաշտպանության համակարգի ավելի շուտ kickboxing, thai boxing, jiu-jitsu, judo։ Հա, jiu-jitsu արդեն բարդ է։ Որքան ժամանակ է, որ դուք այդ ասպարեզում եք տարիների կտրվածքով, 25 տարի։ 25 տարի։ Դուք նաև երկու բարձրագույն ուսումնական հաստատության կարելի ասել։ Միջազգայնագետ, դիվանագետ եւ իրավաբան եմ մասնագիտությունը։ Ահա, հետաքրքիր է, տեսնում ես, Գևորգ, բացի այն, ինչի մասին խոսեցինք, շատ լուրջ է այսպես ասպարեզներ ես նաև։ Դրանք օգտագործվում են կյանքում։ Աշխատանքի մեջ բավականին օգտակար է լինում, երբ որ դու գիտես իրավագիտություն, ինչի որտեվ ինքնապաշտպանվել եւ կռվել, դրանք շատ տարբեր հասկացողություններ են։ Ցանկացած մարտարվեստում սովորեցնում են կռվել, բայց չեն սովորեցնում նաեւ գրագետ ինքնապաշտպանվել, որովհետեւ կարելի է ինքնապաշտպանվել եւ թույլ տալ օրենքի խախտումներ։ Իսկ դա արդեն չի որակվի որպես ինքնապաշտպանություն։ Ի տարբերություն ցանկացած սպորտաձևի, մենք կոնֆլիկտը բաժանում ենք 3 մասի, հա, կռավ մագայում։ Դա pre-fight, fight and post-fight ձևաչափերն են։ Այսինքն մարտը պետք է իմանա ինչ անի, ինչ մարտը, ինչ պետք է անի մարտի ժամանակ եւ նաեւ մարտից հետո, որտեղ այդ երեք ուղղություններից որևիցե մեկում թերանալու դեպքում կարելի ասել մենք ունենք խնդիր։ Սարգիս, քեզ հետ կարելի է ժամերով զրուցել, շատ ժամանակը թույլ չի տալիս։ Շնորհակալություն քեզ այդքան հայ լինելու համար, երկու բարձրագույն ուսումնական հաստատությունով այսօր հայրենիքում շարունակել բնակվել ու սերնդին փոխանցել անվտանգության համակարգ եւ այնքան որքան հարաժեշտություն ունի երկիր լինել կողքին։ Եվ շնորհակալություն առավոտը մեզ հետ կիսելու համար, դու ասելիք ունես։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար եւ նաեւ ուզում եմ իմ կողմից փոքրիկ նվեր մատուցել։ Սա անվտանգության ակադեմիայի եւ Կրավ մագայի թևնոցներն են, որը որ վկայում այն մասին, որ թևնոցի կրողը շատ լավ մարդ է եւ մեր թիմի անդամ է։ Ու ասեմ, որ մենք մեր թիմի անդամներին միշտ լավաճկով ենք նայում եւ փորձում ենք մեր հնարավորության սահմաններում միշտ օգտակար լինել։ Սա ձեզ համար։ Բայց շնորհակալ եմ, շնորհակալ եմ, բայց ես կարող եմ սա կիսել։ Չէ, դա անվանոր ձեզ համար է նախատեսված, ինձ տղամարդիկ այս թևնոցները պետք է անպայման սրան արժանանան
որոշակի ֆիզիկական ակտիվությամբ։ Այնպես որ կապացուցես։ Ամեն ինչ նորմալ է։ Շնորհակալ եմ Սարգսյան։ Սիրելի հեռուստատողներ, ահա, ուժեղ լինել մի բան է, բայց գիտակցված ուժեղությունը կրկնակի։ Սարգիս Բազենյանը Հայաստանից այդ ամբողջական անցած ճանապարհով եւ բովանդակությամբ կիսեց մեզ այդ թվական կարևոր անվտանգությունը կյանքում։ Մնացեք մեզ հետ, շնորհակալություն եւ կարծում առիթ կունենանք հանդիպելու եթերում էլի։ Իսկ մնացեք մեզ հետ, մենք կարճատև դադարից հետո կվերադառնանք եւ կգնանք դեպի լրատվության հարթակ։